nach meiner Nachname Leute aus der Kraft. Gerade in der Innenbereich kennengelernt. Falls gar zumen, arans zemerbach ich, in Dornig Nere, wie er kann er nur darin erschert, jem nur darum, und zulten im Jan, ohne doch nicht Fentalogana, der er am Alle, jetzt jeka, Որին բալիկներին ողջ ունեմ եւ նրանցից հարց ունեմ իմ նվերները ստացել եք երեխաներ ապրեք իսկ հավանեցիք ձեր դու եկան ապրեք շնորհակալ եմ ձեր ժամանակն իզուր չվատնեմ միայն մի մարդ ունեմ ձեզ եղեք Ազնիվ, արդարդ, բարի, եվ թող շնորհավոր լինի, սուր ծնունդ ու նոր տարին, շնորհավոր եվ մեծերին, եվ փոքրերին, շնորհավոր ձեր բոլորի նոր տարին, դե իմ գործը կարծես ավարտեցի, նվերներս որտեղ չեք հասցրել ստանալ, Անպայման, ոստանում եմ կմաժանեմ, դուք ձեր հանդեսը շարունակեք, իսկ ինձ կներեք շտապում եմ, վերջին օրն է հին նոր տարում, պիտի դեր իմ փոքրիկ բարեկամներին հասցնեմ շնորհավորեմ, դե ցտեսություն կհանդիպենք հաջորդ տարում, ցտեսություն!
Այսօր ձեր տարի ներկայացնենք Վանում, Վաղաշապատում, Լոռիում և Հարակից Տարասիներում երկվող ավետիսների տարբերակները։ Thank you.
երկրորդ բացեցին մանու կարքային, բացեցին իրենց սրտի գանձերը, նվիրեցին ամենաթանկ ծաները, նվիրեցին իրենց ֆոնարությունը եւ հոգու պատարագի հետ մեկտեղ նաեւ նյութականը, որովհետեւ սկիզբ դրվեց Սուրբ Ծննդյան տոնի նվեր տալու ավանդությանը։ Հովիվներն ու մագերը մեզ հրավիրեցին ծնկի գալու երկնային մանկան առջև և նվիրելու մեծակույնը, մեր սերը, Աստծուն անչափելի սիրուն պատասխանենք միմյանց սիրելով, որպեսզի մեր հոգին վերածվի փոքրիկ Բեթլեհեմի։ Thank you.
է, որ զարմանալի տարի եւ պատահարի հոգեորականը առաքելու հաղորդ շարականի դասում։ Նյուրոնը կատեստում է ջրի մեջ եւ ապա բախվանի ճանոցին դասում ցանում է ջրի մեջ հյուսված աճը եւ դարձ աճ կարող ծեր։ Տանը մեծանալ շինակի է, որովհետեւ Thank you.
սատորիկներ են եկելու անցել։ Սակայն չեն կարողացել հայ մարդու շուրթերը փակել, որպեսզի ասի այսօրության բառերը։ Ջանքերի արդյունքներ, եւ այսօր շատ ուրախ եմ, որ
նաև երեխաների շուրթերով Քրիստոս ծգավ եւ հայտնեցավ այս մեծ ավետիստը, որ հնչում է, եւ մեր հոգիները եւ մեր սիրտը տակածում ու ջերմացնում է։ Ես ուզում եմ շնորհակալություն ասել Տեհորը իրեն աջակից բոլոր բանկավարժներին, բոլոր այն անձանց ծնողներին, աշխատակիցներին, որ Սուրբ Սարգիս կիրակնօրյա վարժարանը, նաև մյուս բոլոր կիրակնօրյա վարժարանները Շիրակի իրական թեմի շեն ու պայծառ ամեն օրյա հոգատարության մեջ պահելու համար։ Բայց անշուշտ, որ այս ամենը չեն կարող լինել, չեն կարող իրականություն դառնալ, եթե նավը, այս թեմի նավը չունենար իմաստուն նավավար։ Եվ հերթական այն առիթն է, որ ես բարձրաձայնելու առիթ ունեմ և պիտի դարձյալ խոնարհաբար շնորհակալություն հայտնեմ այս թեմի առաջնորդին, իմ շատ սիրելի ուսուցչին, հոգևորական դառնալու լավ տիպարի, որ մինչև այսօր դեռ շարունակում է իր իմաստության, իր իմացականության ներշնչել, մեր կողքը լինել, մեզ նոր աղյուն և երանտ հաղորդել, և շատ ուրախ եմ, որ այսօր իր աշակերտը լինելով իր կողքին եմ նստել Միքայել Սրբազանի, և վայելում եմ իր թեմի մի փոքրիկ հատվածի այս փոքրիկ տակուկ միջոցառումը։ Անշուշտ, եթե Սրբազան հոր աջակցությունը չլիներ, եթե իր իմաստուն առաջնորդությունը չլիներ, երբեք լավագույն տեր նշանները չէին կարողանա իրագործել այս արդյունքը, որ այսօր տեսանք։ Շնորհակալություն ձեզ, Սրբազան հայր, ձեր հոգացության համար, ձեր աջակցության համար, ձեր լինելության համար, որ կաք մեր կյանքում, Շիրակի թեմի կյանքում և հատկապես այս հոգնիկ մանուկների կյանքում։ Ես շնորհավորում եմ ամենքիդ այս օրվա առիթով, այս գեղեցիկ միջոցառման առիթով, նաև շնորհավորում եմ ձեզ ամանորի և մեր Տիրոջ և Փրկչի Հիսուս Քրիստոսի ծննդյան առիթով, և մաղթում ձեզ, որ Փրկչի ճանապարհով ընթանաք, շատ սիրեք Աստծուն, որտև Աստված ձեզ այնքան է սիրել, որ իր միածին որդուն պաշտել է, որպեսզի դուք միշտ օրհնության մեջ աճեք, այդ օրհնությունը միշտ վայելեք։ Աստված թող օրհնի ձեզ, առողջ լինեք հոգով և մարմնով, միշտ լսող լինեք, և այն պատգամները, ինչ որ այստեղ բարձրաձայն արտասանեցիք, այն պատգամների մեջ միշտ ապրեք, և լսող լինեք ձեր ծնողներին և ձեր ուսուցիչներին, և մանավանդ ձեր հոգևոր հայրերին։ Աստված օրհնի ամենքի։ Շնորհակալություն։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ Ապրեք։ Մեր սերունդը օրինակ ոչ այդ խոսքը գիտեր, ոչ պատասխանը գիտեր։ Եվ ես ամեն անգամ այս 24 տարի է, 25 տարի կլինի, որ կիրարգորիա դպրոցների հետ որոշակի կապ ունեմ։ Եվ առաջին կիրակորյա դպրոցները բացվեցին 90-91 թվականին, և այդ ժամանակ մենք հայ վարդանի նման երիտասարդ խանդավար վարդապետներ էինք մի քանի օրգի, և մեկը մյուսի հետևից կիրակորյա դպրոցներ էինք բացում, և միշտ հանդեսների ուրախանում էին այս նույն ուրախությամբ, որ այսօր ուրախանում ենք։ Եվ զարմանալի բան է այս Սուրբ Ծննդյան ուրախությունը, առավել ևս, երբ որ այս Սուրբ Ծննդյան ուրախությունը մանկան շուրթերով է հնչում, սա նշանակում է, որ միշտ երիտասարդ է, միշտ նորոգված է, մշտանորոգ է, և այս ուրախությունը երբեք չի մաշվում։ Այն երեխաները, որոնք 91 թվականին այս տարիքին էին, հիմա իրենց երեխաներն են այս տարիքին, և ինչ լավ է, որ այս կիրագնորյա դպրոցների շարանը գնում է անխապա։
Մեր շիրակի թեմում մի քիչ դանդաղ ընթացավ այս վիրագնորյա դպրոցների ընթացքը և Տերնշանի շնորհիվ նոր լիցք ստացավ և ահավասիկ մենք սկսում ենք վիրագնորյա դպրոցների այս երթը և շատ մխիթարված ենք, որ այս երթը իր թափն է հավաքում։ Բավարարված չեն։ Որովհետև վիրագնորյա դպրոց ամեն դպրոցի կից պետք է լինի, ամեն գյուղում պետք է լինի, ամեն համայնքում պետք է լինի, ամեն թաղում պետք է լինի, բայց մեր կարողությունները այն չեն, մեր կարողությունները այսօր սահմանափակ են, բայց Փառք Աստծո, որ այդ սահմանափակ կարողություններով էլ կարողանում ենք մենք ինչ-որ մի բան արձանագրել, և դրա համար ես նույնպես իմ շնորհակալություն եմ հայտնում մեր սիրելի Տերնշանին, որ իր քահանայական ծառայության զուգահեռ այս գործի գլուխ կանգնել է և շարունակում է և նորանոր հաջողություններ է արձանագրում։ Շնորհակալություն եմ հայտնում այլ Վարդանին, որ այսօր Էջմիածնից եկել է իր ուղեկիցների հետ, հասել է այստեղ, որպեսզի մեր այս փոքրիկ ուրախությանը մասնակից լինի և բաժնեկից լինի։ Եվ իր նոթերի մեջ արձանագրի այս իբրև հաջողություն կամ իբրև անհաջողություն։ Հետո մենք կտեսնենք ավելի առանձին զրույցի մեջ խոսենք և կպարզենք նաև թերությունները։ Բայց մեր աչքին անշուշտ ամեն ինչ անթերի է երևում, որովհետև երեխաների արդասարության և երեխաների երկեցողության մեջ մեղք է թերություն մանկը։ Եվ դրա համար մեր շնորհակալություն անշուշտ մեր սիրելի երեխաների, մրսեցիք երեխաների, ծուր դե, շտակածակ եսօր ես ընտացվում, շտակածակ, ուրեմն ձեզ շնորհակալություն, այն ինչ, որ այսօր արեցիք, մեզ նոր լիցք տվեցիք, մեզ բան սովորեցրեցիք, ես էլ հարցուկներ ես ձեր տարիքին ես կան բան չգիտեին, ուրեմն եթե դուք այս տարիքում այս կան բան գիտեք, մեզնից ավելի առաջ կարող ենք գնալ, մենք եթե հասել ենք ինչ-որ մի աստիճանի, դուք ավելի մեծ բարձր աստիճանի կարող ենք հասնել, որովհետև դուք ճիշտ ընթացքի վրա եք։ Շնորհակալություն անշուշտ նաև ծնողներին, ովքեր իրենց զավակներին ձեռքից բռնած բերում են վիրագնորյա դպրոց։ Ամեն ծնող չէ, որ դա անում է, որովհետև սա նույնպես որոշակի իմաստով զորություն է պահանջում, փոքրություն է պահանջում։ Շատերը կիրակի օր ասում են հանգստի օր, այդ օր ավելի երկար քնեն, կամ ավելի երկար մնամ տանը, բայց տեսեք, որ այսքան ծնողներ նման մտածում ունենալու փոխարեն իրենց զավակներին դեպի տաճար են առաջնում։ Շնորհակալություն ձեզ, սիրելի ծնողներ, և դա Աստված նորգույս ծնողները ձեր այս խանդավառության վարակվեն, և անշուշտ նաև շնորհակալություն մեր վիրագնորյայի ուսուցչուհիներին, որոնք այսպես դաստիարակի նման կաթիլ-կաթիլ սնուցում են այն ամեն ինչ, որ այսօր տեսակ, հեշ չէ երեխաներին այսկան երբ, այսկան արդասանություն, այսկան գիտելիք փոխանցելը, և այն էլ կարդ ժամանակը հատվածում կիրակիից կիրակի։ Այնպես որ այսօր թեև մի քիչ ցուրտ է և այս տարի ձմեռը խիստ է, բայց եվ այնպես 2014-րդ անգամ, երբ որ ասում ենք Քրիստոս ծնավ և հայտնեցավ, այդ ցուրտը մոռանում ենք։ Եվ երեկ օրինակ ես Ամասիայի գյուղերից մեկում էի, Սուրբ Պատարագ մատուցեցինք և ջրորդեք արեցինք, բաց երկնքի տակ, մինուս 15 աստիճանում, և երեխաները հավաքված էին, ժողովուրդը հավաքված էր, և մենք չմրսեցինք, եթե մրսած լինեի երեք, այսօր պիտի անգողնեմ ծառայեի, բայց հասնեմ, որ չեմ մրսել, որովհետև տակացել եմ այդ ժողովրդի ջերմության և այդ սիրո ջերմության, որ տալիս է նաև Սուրբ Ծնունդը և Աստված հայրենությունը և նոր տարվա զուգահեռ այս նորակատարությունները։ Ավելի չխոսեմ, որովհետև երեխաները կասեն, որ մրսում ենք, դրա համար
Շնորհավորում ենք բոլորին։ Շնորհավոր նոր տարի Եսուս ծնու։ Քրիստոս ծնավ եւ հայտեցավ։ Մեջքնա զարգ է պողպատ ուրակ, բրչամ թրգ է բուրակ, բուրակ, Սուրկարապետա ուր մուրաս, մի ձուտավ է,